Ծիծաղաղիդ վանացովի փոքրիկ յուղից արաբյան ծովներ մտնում գաղթագողի ամեն գիշեր մի տղա հանկարծ դղուր շրթունքներին Սարած մնաց երկու բար Այն օրվանից սիրո համար Կղզին կոչվեցավ Թամար Մամ, կլինի մամայի հետ խոսես։ Մի բան ասա, որ չի գնա էլի։ Դոմա, բայց Սուսանը արդեն հավաքել է իրերը, Մարին է սպասում, որ գնան, ես ինչ կարող եմ անել։ Մամ, գիտեմ, ուղղակի մի անգամ էլ խոսի հետը։ Հնարավոր է, որ քեզ լսի։ Բայց ինչու՞մն է խնդիրը, Տոմա, դու ինքդ էիր զբաղվում այդ տան հարցերով, տուն էիր վարձով ման գալիս, ասում էիր, որ Սուսանի համար ավելի լավ կլինի այդպես, հանգիստ կզգա իրան, ինչ ա եղել։ Ես չեմ ուզում, որ մաման ինձանից նեղացած գնա։ Այսինքն։ Դե ես այսօր շատ վատ խոսեցի իր հետ։ Հիմա չեմ ուզում, որ այսպես գնա։ Մի բան արա, խնդրում եմ քեզ։ Վիճել եք։ Տոմա, ինչ ա եղել, վիճել եք, հա։ Ես եմ մեղավոր, մամ։ Ես եմ նեղացրել իրան։ Բայց ինչ ես արել, ինչ թեմայով եք վիճել։ Տոմա, ինչ ա եղել, կխոսես։ Մամ, այդ արդեն կարևոր չի։ Ուղղակի ես քեզ խնդրում եմ, խոսի մամայի հետ։ Մի բան արա, թող չգնա էլի։ Գնացինք։ Ինչ է եղել։ Արի ես քեզ կճանապարհեմ։ Լուրջ բան է եղել։ Հա, շատ լուրջ։ Իրերս հանել դրել են դռան դիմաց։ Արի գնացինք։ Արի։ Մամ, դե Գրիգը քեզ կտանի։ Ես կգնայի։ Չէ, էլի մամ, թող Գրիգը տանի։ Լավ։ Գրիգ, մամային կտանես, չէ։ Մենակ չասես ճանապարհին տիկրոջը դեր վերցնենք։ Գրիգ։ Սուսան, ինչ ա եղել, ինչ ես նեղացել Տոմայից։ Ախր ինչ պիտի լիներ, որ ինքը քեզ նեղացներ։ Վիճել եք Սուսան։ Ախր ինքը այնքան զգուշ ա քո հետ խոսում, որ հանկարծ չնեղացնի, ինչ պիտի լիներ։ Անկեղծ ասա, վիճել եք։ Ախր ես հետաքրքրության համար չեմ հարցնում։ Ես ամեն ինչ ուզում եմ անեմ, որ իրան սխալներից պաշտպանեմ։ Հերոնա թեման, Սուսան, ասա։ Խնդրում եմ, ասա, Սուսան, հերոյի մասին էիք խոսում։ Չէ, Մարո։ Մարի համար ենք վիճել։ Խաբում ես։ Չեմ խաբում։
Դու ինձանից լավ գիտես, որ այս վերջերս իրանք իրար հետ չեն կարողանում նորմալ շփվել։ Մի բառ չեն կարողանում նորմալ առանց կռվելու փոխանակեն։ Տոման երբեք Մարիին չի նեղացրել եւ չի էլ նեղացնի։ Ես դա շատ լավ գիտեմ։ Դու ճիշտ ես, Մարը։ Ես էլ չգիտեմ ինչ անեմ։ Մեկի վրա ջղայնանում եմ, mən մյուսն անաղանում։ Չգիտեմ ոնց անեմ։ Երկուսի համար էլ հավասարաչափ սիրտս ցավում է։ Իրոք չգիտեմ էլ ինչ անեմ։ Սուսան, ես ուզում եմ հավատալ, որ դու հիմա ինձ հետ անկեղծ ես։ Ու այն ինչ որ ես մտածում եմ, Մարո, հավատա ինձ։ Թամարը երբեք սխալ քայլ չի անի։ Ուղղակի մի խնդրանք ունեմ։ Իրան մի ճնշեք։ Պարզան։ Ես հիմա գնում եմ, բայց անընդհատ Թամարի մասին եմ մտածել։ Ես տենց էլ գիտեի, որ պատճառը այդ տղան է։ Ես տենց էլ գիտեի։ Ուղղակի ինձ թվում էր, որ այս պահին դու պիտի մտածեիր Տոմայի ապագայի մասին ու մեր կողքին լինեիր։ Սխալ ես անում, Սուսան։ Սխալ ես անում։ Հետո կհասկանաս, բայց արդեն ուշ կլինի։ Ասա։ Բարև։ Ինչ կատանն ես։ Ինչ ես զանգել Արկո։ Որ այս ամեն ինչ ինձ դուր չի գալիս։ Ինչքան պետք է իրար հետ շփվենք։ Ինչքան ես նեղացած մնալու։ Նեղացած։ Դե հասկանում ես ինչ եմ ասում։ Ես նեղացած չեմ, ամեն ինչ նորմալ է։ Ինձ թվում է դու պետք է հաշտված լինեիր այս մտքի հետ։ Չէ, հերո, ես ինձ չեմ կարող։ Ես ինձ վատ եմ զգում։ Մեր ընկերությունը ուղղակի ընկերություն չի, որ մտածեմ ոչ մի բան չեմ կորցրել ու շարունակեմ ապրել նենց ոնց ապրում եմ։ Դու չես հասկանում, որ մենք արդեն կորցրել ենք։ Շատ կարևոր բան ենք կորցրել։ Իրար հանդեպ վստահությունը։ Իսկ այդ չի վերականգնվում։ Մարդիկ այդ տարիների ընթացքում են ձեռք բերում ու մի օրում կորցնում են Արկո։ Հա, կարող է ես սխալ եմ եղել։ Առանց կարողայի։ Դու սխալ ես։ Դու նենց արեցիր, որ սենս լինի, Արկո։ Դու նենց արեցիր, որ մենք չշփվենք, որ օտար դառնանք իրար։ Ես տենց չեմ մտածել։ Հերո, մենք իրար հետ կյանք ենք ապրել։ Ես, դու, գնելը, մենք իրար հետ աղբոր պես ենք եղել ու հիմա նույնն է։ Իմ մոտ ոչ մի բան չի փոխվել։ Իսկ իմ մոտ փոխվել է։ Նես որ ինձ մի զանգի, Արկո, լավ մնա, հաջող։ Ասա, ինչ ես ուզում։ Խոսանք։ Ուղղակի նստենք խոսանք, հերո։ Լավ, դե արի։ Արի, ես տանն եմ, կիչն եմ։ Ոնց որ շատ երկար է արդեն այս թեման, արի խոսանք վերջնական։
Մինչև օրս վերջնականապես չփչացնի չի լինի։ Հա, մամա։ Մարի, ես դուրս եմ եկել, արդեն ճանապարհին եմ։ Դու միանգամից այդ տուն կգաս։ Ինչ տուն։ Ես քեզ ասել էի, որ այսօր տեղափոխվում ենք։ Մամ, իսկ ես քեզ խնդրել էի, որ սպասես, չէ՞։ Քո իրերը ինձ մոտ են, այլ ոչ մի բան չեմ ուզում լսել։ Հասցեն գիտես։ Ալո, Մարի։ Ինչ, այդ չի ուզում տեղափոխվի։ Չես սխալ արեցի, որ թողեցի մաման գնաց, ախր չպիտի թողեի։ Մարի, Հա։ Գոհ ես արածիցդ։ Հիմա քո համար ազատ երջանիկ կապրես, վերջապես մեզանից ազատվեցիր։ Մարի, ես չեմ հասկանում, որտեղից ես դու քո մեջ այսքան չարություն պահում։ Ոնց ես քո մեջ այսքան չարություն պահում, Մարի։ Չի խանգարում, որ ապրես։ Հələ ես եմ չարը։ Այսքանից հետո հələ ես եմ չար։ Մարի, Ինչով էինք քեզ խանգարում, հա։ Ինչով էինք խանգարում, նրանով որ տեսնում էինք դու ոնց ես ապրում, իսկ դու գիտեիր մենք ոնց ենք ապրել գյուղում այդ բորբոսնած գյուղում ու դու մեզ ոչ մի բանով չես օգնել։ Խանգարում էինք նրանով, որ տեսել էինք ինչ ունես ու չես կիսվել այսքան տարի։ չէ դու լրիվ ես քեզ կորցրել։ Ուղղակի զզվելի է այն ինչ որ դու անում ես, Թամար, զզվելի է։ Մարի, այսքան խոսալու փոխարեն մամայի զանգի, մամայի հետ խոսա։ Ես մամայի հետ խոսել եմ։ Մարի, դու հիմա որտեղ ես։ Գնա մամայի մոտ։ Լսի, ու դու չդիմացար, մամային տաքսիով ուղարկեցիր, հա։ Այդ րոպե առաջ ուզում էիր ազատվեիր, շատ ծիծաղալու է։ Մարի, դու շատ լավ գիտես, որ պապան չի թողնում ես տանից դուրս գամ։ Ես Գրիգին եմ խնդրել, որ մամային բերի։ Գրիգն է բերել մամային։ Զանգի մամային ու գնա տուն։ Մաման մենակ է։ Ալո։ Մարի։ Կներես, որ ներս չեմ հրավիրում, մաման քնած է։ Լավ է, մամատ։ Լավ է։ Հերոք կներես։ Իմ արածը ոչ մի արդարացում չունի։ Ես ինձ ահավոր սխալ եմ պահել ու իմացի, որ ասելուց հետո միանգամից ամաչել եմ ասածներիս համար։ Չեմ հավատում։ Հերո, Հա, անկեղծ չեմ հավատում, Արգո։ Ու գիտես ինչի։ Որովհետև մի անգամ չի եղել։ Դու անընդհատ ինձ հասկացրել ես։ Քո պահվածքով, քո հայացքով, քո խոսքով, որ քեզ դուր չի գալիս իմ ու Թամարի հարաբերությունները։ Ու հեչ պարտադիր չի, որ ուղիղ ասես։ Ես քեզ լավ եմ ճանաչում։
Ես տեսել եմ քո աչքերի մեջ։ Իսկ այդ նշանակում է, որ քո մեջ այդ ամեն ինչը խորը արմատներ ունի։ Մի անգամ չի, որ կասկածեցիր անցավ գնաց։ Առաջի անգամը անցավ գնաց։ Իմ համար այդ այնքան ամոթ թեմա էր, որ մտածեցի ավելավ անցկացնեմ, քան թե հետո հիշենք ինչի համար ենք վիճել։ Ես քեզ շանս տվեցի, շանս։ Դրանից հետո պետք է նստեիր, մտածեիր, անցկացներ քո մեջ, հասկանայիր, բայց չէ։ Նորից եկար ու նորից նույն բանը ասացիր։ Չէ, հերո, այդ տենց չի։ Այդ ուղղակի խանդ է եղել։ Կամ չգիտեմ, ինքս իմ անհաջողություններից նեղված եմ եղել։ Հասկանում ես, երբ որ դու ինչ-որ մեկին շատ ես սեր տալիս, բայց ինքը սառն է, ու իրան ընդհանրապես չի հետաքրքրում քո սերը։ Ինքը պատրաստ է նույնիսկ թշնամութդ սիրալիր լինի, որ քեզ հասկացնի, որ քեզ պետք չի իր սերը, որ պատրաստ է օտարի։ Կներես, չեմ հասկանում ինչ եմ խոսում։ Զգում եմ։ Հա, երևի սիրահարված մարդը կողքից ապուշի տպավորություն է թողնում։ Բայց ես չեմ կարող մեր ընկերությունը կորցնել։ Լուրջ ես չգիտեմ, ես մի քանի օրը ոնց եմ ապրել։ Ես հարազատ աղբեր չեմ ունեցել, բայց երբեք չեմ մտածել, որ չունեմ, որովհետև դու ես եղել։ Ոնց որ արդեն շատ եմ խոսում։ Հերո, Շուտ հասար։ Հա, շուտ հասա։ Հենց զանգեցիր շնչակտուր եկել եմ ստեղ։ Ապրես։ Դարի իրերը բարձրացնենք։ Գրիգը կօգնի, չէ՞։ Չէ, Մարի, առանց հետա Գրիգը շատ բան արեց մեզ համար։ Գրիգ ջան, շնորհակալություն։ Ստեղ բան չկա բարձրացնելու, մենք ինքներս կտանենք։ Արի։ Ինձ ասել են, որ ես վարորդ եմ, հետո էլ հսկիչ դառա, բայց որ բեռնա փոխադրումներով եմ զբաղվում, ոչ մեկ դրա մասին տեղել չէր պահել։ Դու սրա համար շատ ես փոշմանելու, Գրիգ։ Այսօր լավ օր է։ Այսօր շատ ընտիր առիթ կա նշելու, բայց ես չէ, դու, որ վերջապես կարացար ազատվես ինձանից։ Այդքան վստահ մի եղի։ Կարող է հակառակն է ստացվում։ Հազիվ հնարավորություն ես ինձանից ազատվելու։ Շնորհավորում եմ քեզ դրա համար։ Գիտես ինչքան մարդ կա մեջը։ Հոպարը կա, թամարիկը կա։ Դու պատկերացնում ես, որ այդ երկու մարդկանց ֆակտորը մի կողմ դնեմ, քո հետ ինչ կանեմ։ Ջայլ աղջիկ ես գնա ապրի էլ։ Հեռու մնա ինձանից գնա։ Կգաս։ ես եմ սխալ։ Ես իրավունք չունեմ որևէ մեկին նեղատրեմ իմ անհաջողությունների մեջ։ Մարկո, Չէ, սպասի թող ավարտեմ։ Ես ինչ-որ կարևոր բան իմ ու Թամարի հարաբերություններում բաց եմ թողել։ Բայց հիմա հասկանում եմ, որ եթե սիրում եմ, միջևերջ պետք է գնամ։ Բայց վախենում եմ, որ վերջում ստացվի մենակ ես եմ պայքարում։
Լրիվ փիլիսոփա ես դարձել, լուրջ եմ ասում։ Հա, լուրջ Արկո։ Երևում է, որ հետս քիչ ես շփվում։ Այն ժամանակ ես կայի քո կյանքում ու մի քիչ բալանսի մեջ էիր բերում։ Հիմա լրիվ ձեռքից գնում ես, լուրջ եմ ասում։ Հիմա հասկանում ես, որ ես մեր ընկերության կարիքը շատ ունեմ։ Հələ իմ ու քո իրար հետ չխոսալը, իրար հետ շփվելը, չգիտեմ, այդ նույնն է ոնց որ Հալա, հիմա կարող են հենց բաներ ասես, տեղ լացան։ հա միանշանակ ես սխալ եմ։ Բայց մտածի փոքր աղբերդ եմ ու մոռացի։ Ես իսկականից հիմա շատ ունեմ մեր ընկերության կարիքը։ Հա, փաստորեն դրա համար ես ելել եկել ստեղ, հա։ Չէ, մենակ դրա համար չի։ Լավ, արի սենց անենք։ Արի հենց հիմա ստեղ եր խոստանք, տղամարդու խոսք։ Որ այս թեմայով մեր վերջի խոսակցությունն է։ Դա, ես բան չեմ ասում։ Հումորը անում ենք անցնումը։ Ամեն ինչ արա, Արկո։ Եթե սիրում ես, ամեն ինչ արա, որ միասին լինենք։ Ես մենակ ուրախ կլինեմ դրա համար։ Անկեղծ։ Բայց ինձ չխառնես ձեր անձնականին։ Ես չեմ ուզում խառնվեմ ձեր կյանքին, Արկո։ Արի հետ ֆիքսենք։ Լավ։ Ճիշտ է, ես չգիտեմ դու ոնց ես լեզու գտնելու այդ ընտանիքի հետ, ինչա լինելու։ Բայց ամեն ինչ արա։ Եթե սիրում ես, ամեն ինչ արա, որ միասին լինենք։ Դարսի պես ընտանիքի հետ լեզու գտնում եմ։ Համարյա չեմ գտնում։ Այդ շատ զարմանալի է։ Հաստատ չես նեղացել, չէ՞։ Արկո, երբ ես մեծանալու։ Հա։ Արի, բայց դու ինձ մի հատ բան խոստո։ Ինչ։ Նայ, եթե ես մի օր ինձ սենց բահեմ, մի հատ հավեսով խփի դեմքիս, թույլ եմ տալիս, որ ուշքի գա։ Արի գնանք կոֆե խմենք։ Դու ասում ես մաման քնած է։ Հա դու էլ մի երկու րոպե չես խոսա Թամարի մասին։ Մեկը ուրիշ թեմա չունես, չէ՞։ Չէ։ Արի գնացինք։ Մարի, մենք բան էինք պայմանավորվել։ Հա, բան էինք պայմանավորվել։ Բայց ինձ թվում էր, որ կյանքում գոնե մի անգամ ինձ կհասկանաս ու իմ դրության մեջ կմտնես։ Բայց չէ։ Քո ուզածը ո՞րն է։ Կյանքդ խորտակելը։ Կյանքս խորտակելը։ Իմ կյանքը ծնված օրվանից է, մամա, խորտակված։ Հա, ծնված օրվանից։ Ու ես անընդհատ փորձում եմ իրան կարգավորեմ, բայց դու ինձ միշտ խանգարում ես։ Մեկ-մեկ ինձ թվում է, ոնց որ ես քո խորթ աղջիկը լինեմ։ Էլ այդպիսի բան չասես։ Հա, մամ։ Ոնց որ խորթ աղջիկ լինեմ։ Խորթ եմ, որովհետև սիրուց չեմ ծնվել, չէ՞։ Բա ինչի՞ չի եկել այդ հարազատ աղջիկդ։ Ինչի՞ է քեզ մենակ թողել։ Բայց ինչի պիտի գար։ Գարոքներ, մամ։ Թե հազիվ է ազատվել մեզանից։ Թե վերջնականապես հասկացել է, որ ես եմ քո խնամակալը, ու դու իմ խնամակալության տակ ես, ու ես միշտ քեզ պետք է օգնեմ։ Ինչ ես խոսում։ Նախ ինձ խնամակալ պետք չի։ Երկրորդն էլ ես եմ քո մասին ինչև այսօր հոգ տանում։ Ու ամեն ինչ անում եմ, որ կյանքդ փրկեմ։ Փրկեմ։ Չէ, չնայած ինձ թվում է, որ տարածքն է խնդիրը, այդ տնից հետո ինձ թվում է դժվար է թաղամաս գա։ Քիչ խոսի, հա։ Արի բարձրանանք վերև։ Հուսով եմ բերելակը աշխատում է։ Դժվար է իհարկե։ Եթե նույնիսկ Արկոն որոշել է մոռանա, դա մի օրում հնարավոր չի։ Դա հնարավոր չի։ Բայց կարևորը որ որոշել է։
Գիտես ոնց էի տանջվում, որ տեսնում էի այդ վիճակով գնում էր գալիս էր, սիրտս ցավ էր տալիս։ Մի մտածեք, Տիկին Անանյան, լավ կլինի։ Ես դա շատ լավ հասկանում եմ։ Երբ որ որոշում ես մարդուն մոռանալ, դա ոչ մի օրում է հնարավոր, ոչ էլ մի շաբաթում։ Բայց դե դուք ճիշտ եք։ Կարևորը որ որոշումը կա։ Տիկին Անանյան, այնքան ուրախ եմ, որ ձեր նման ընկեր ունեմ։ Բա ես ինչքան ուրախ եմ, Անի ջան։ Մարի լավ տուն է, չէ՞։ Հավանում ես, ամեն հարմարություն ունի։ Ես քեզանից ուրիշ բան չէի էլ սպասում։ Գիտես, միշտ զարմացել եմ, ոնց կարա մարդ այսքան անտարբեր լինի իր կյանքի հանդեպ, ոնց որ դու ես։ Ինչ ա եղել, Մարի։ Հիմա ինչ ցես դժգոհ։ Մամ, լավա չես ասում, մարդ կա էս էլ չունի։ Լավա չես ասում, պետք է շնորհակալություն հայտնենք Թամարիկին, որ մեզ սենց լավ տուն ա բերել։ Դու հավանում ես, ես չէ։ Ես չէ, որովհետև ես լրիվ ուրիշ պատկերացումներ ունեմ, լրիվ ուրիշ երազանքներ ունեմ։ Իսկ դու ընդհանրապես աներազանք ապրում ես։ Մարի, վերջ տուր։ Ես այս խոսակցությունը չեմ ուզում շարունակել, որովհետև եթե շարունակենք կվիճենք։ Ես գիտեմ ինչ չես ուզում շարունակես։ Չես ուզում շարունակես, որովհետև բացի գյուղի տնից էլ ոչ միտեղ չես ապրել։ Դրա համար էլ ես քո համար լավ է, ես քո համար նորմալ է։ Ես լրիվ ուրիշ պատկերացումներ ունեմ կյանքի նկատմամբ։ Ու ես չեմ ուզում սենց ապրեմ, մամ, չեմ ուզում սենց ապրեմ։ Լավ դե գնա, բայց մի կորի։ Ինչ ես անելու։ Դե շատ բան կա անելու։ Աշխատանք ու մնացածը։ Բայց ամենակարևորը մաման չգիտի, որ տունը ծախել եմ։ Ամենադժվարը այդ է, որ պետք է ասեմ։ Դե գնա։ Բայց այս դեմքով Թամարի մոտ մի գնա։ Բա ոնց գնամ։ Արկո կարող է ես սիրելու մասին շատ բան չգիտեմ։ Բայց խնդրողի դեմքով պետք չի։ Որովհետև եթե մարդը սիրում է, կսիրի, եթե չէ։ Ինչքան էլ խնդրես, մեկը ոչ մի բան չի փոխվելու, հավատա։ Ուղղակի վստահ եղի քո վրա։ Ոնց հասկանում եմ, ինձ քո դեմքն է պետք։ Չէ, ավելի լավ է դու քո դեմքը փոխի։ Գնացի։ Ուզում եմ մենակ մնամ։ Ինչի է քեզ թվում, որ ես դեմ եմ քո երազանքներին։ Ինչի է քեզ թվում, որ ես չեմ ուզում դու լավ կյանքով ապրես, որ երջանիկ լինես։ Դու ուղղակի ամեն ինչ անում ես, որ ես զրկվեմ այդ լավ կյանքից, մամ։ Մարի, ուղղակի ես ուզում էի քեզ վտանգից հետ պահել, որ դու քո ձեռքով քո կյանքը չկործանես։ Մամ, դու ուղղակի ինձ անընդհատ խանգարում ես։ Դու ահատում ես ինձ, մամ։ Դու չես ուզում, որ ես լավ կյանք ունենամ։ Մամ, քո համար անսովոր է, որ ես կարամ լավ տան մեջ ապրեմ, քո համար անսովոր է, որ ես կարամ լավ շորեր հագնեմ։ Չգիտեմ, դու քո ձեռքով իմ կյանքը դժոխք ես սարքում, մամա։ Ու դու չես թողում, որ ես ինքնուրույն ազատվեմ այդ աղքատի ու խեղճի պիտակից։ Ախր քեզ ով է ասել, որ դու խեղճ ես, Մարի։ Մամ, գյուղում ավելի լավ էր։ Այս տան պատերը ինձ ճնշում են։ Ճնշում են, որովհետև ես գիտակցում եմ, որ այս Թամարիկի ողորմությունն է մեզ։ Այս միջակությունն է։
Մամ, այս պարտությունն է, այս իմ պարտությունն է։ Ես էս չէի ուզում, ես սրա համար չեմ եկել։ Այն գյուղի պատերը ես գիտեի, որ մերն էր, այդ քանդած պատերը, բայց այս մերը չի։ Այս Թամարիկի ողորմությունն է մեզ։ Ախր ինչի ես այսպես խոսում։ Ասում եմ այն ինչ կա։ Ու ես սրա համար չեմ եկել։ Ու ես սրա հույսին չեմ մնալու։ Ես գնալու եմ ու ավելի լավ կյանք ստեղծեմ իմ համար։ Ու դրանից հետո դու ինքդ կորոշես։ Կգաս իմ հետ, թե կմնաս ու Թամարիկի ողորմությունը կվայելես։